Նախ իմ հարցը վերաբերում է արցախցիներին տրամադրվող բնակարանների պայմանների բարելավման ուղղված հավաստագրերին։ Դուք նշեցիք, որ 4000-ից ավելի ընտանիք արդեն հավաստագիր ստացել է, և կայքում էլ կարծես նշված է, որ 1700-ից ավելին արդեն իրացրել է։ Ինձ հետաքրքիր է ընդհանուր շահառուների կոնտեքստում այս ցուցանիշը քանի տոկոս է կազմում, որովհետև արցախցիները ամեն դեպքում շարունակում են դժգոհել, որ հավաստագրով նախատեսված գումարով չեն կարողանում բնակարան ձեռք բերել, հատկապես փոքրաթիվ ընտանիքները։ Այս ցուցանիշը, որ ունենք հավաստագրերի ձեռքբերման և իրացման, գոհացուցիչ է ըստ Այստեղ կար բաները, ընտանիքների։ Մի հատ հեսա, տեսեք, գոհացուցիչ չէ այնքանով, որ մենք ուզում ենք, որ բոլորը ստանան, բայց պարզ է, որ դեռ բոլորը չի, որ հավաստագրը ստացել են, բայց այստեղ մի քանի հանգամանք կա, հանգամանքներից մեկը նշեցիք, հիմա կանդրադառնամ, բայց ամենակարևոր հանգամանքը կա։ Մեր հայրենակիցները պետք է ստանան Հայաստանի Հանրապետության քաղաքացիություն։ Եվ մենք պրոբլեմը տեսնում ենք հիմնականում այդտեղ, որ շատերը չէ, որ ուզում են ստանալ քաղաքացիություն տարբեր պատճառներով, եւ ես այդտեղ չեմ կարող չնկատել կամ չխոսել այն շահարկումների մասին, որոնք անում են տարբեր շրջանակներ եւ դրդում մեր հայրենակիցներին չստանալ քաղաքացիություն։ Չստանալ քաղաքացիություն, որովհետև դրանով ինչ որ բաներ հետո ապագայում կկարողանան իրենք իրենց հարցը լուծել, թե աշխարհաքաղաքական, թե անձնական։ Չստանալ քաղաքացիություն, որտեղ քաղաքացիություն նշանակում է ոչ միայն իրավունք, այլև պարտականություն, այդ թվում օրինակ ծառայելու Հայաստանի Հանրապետության զինված ուժերում։ Քաղաքացիություն նաև այլ պարտականություններ է նշանակում։ Եվ այդ շահարկումները եւ ոչ միայն, ըստ էության բերել են մի իրավիճակի, որ դեռ բոլորը չի որ ստացել են քաղաքացիություն, ու նաև կան օբյեկտիվ, այո, պատճառներ, որ քաղաքացիություն ստանալու գործընթացը թեև հեշտացված է Ղարաբաղից տեղահանված մեր հայրենակիցները, բայց այնուամենայնիվ ժամանակ է տևում, երբեմն կարիք է լինում նաև դատական գործընթացներ անել, որտեղ փաստաթղթերի պակաս եւ այլն այդպիսի բաներ են տեղի ունենում։ Մենք վերջի ամիսներին տեսել ենք բավական աճ քաղաքացիության դիմումների եւ պետք է խրախուսենք, որ դա շարունակվի, եւ ես ձեզ վստահեցնում եմ, որ նաև հաստատված խաղաղությունն է նպաստելու, որ մեր հայրենակիցները ավելի շատ քաղաքացիություն դիմումները ներկայացնեն եւ քաղաքացիություն ստանան, արդեն այդ բանակից խուսափելու հանգամանքը պետք է որ թուլանա իմ տպավորությամբ, եւ նաև քաղաքական կայունությունը, ես կարծում եմ, որ դա էլ կնպաստի։ Ինչ վերաբերում է թվերին, հա, գումարներին, տեսեք, մենք ունենք մի քանի տեսակի փոխհատուցման չափեր տարբեր համայնքների համար՝ 3, 4 եւ 5 միլիոն դրամ։ Եվ մենք կարծում ենք, որ այն մեր քաղաքացիները, որոնք որ ուզում են ձեռք բերել բնակարաններ, կարող են այդ գումարով եւ նաև ինչ որ չափ նաև հավելյալ վարկային միջոցներ ներգրավելով, եթե ուզում են ավելի իրենց նախընտրելի, հա, բնակավայրին ունենալ այդ տունը, ձեռք բերել տունը, ավելին, մենք նաև դա խրախուսելու համար, գիտեք, որ զբաղվածության ծրագիր վերջերս հաստատեցինք, դրա մասին ներածական խոսքում չասեցի, ինքնազբաղվածության ծրագիրը, որով խթանելու ենք փոքր բիզնեսների ստեղծումը այն քաղաքացիների համար, որոնք որ բնակարանային ծրագրի շահառու են դարձել, եւ նաև ունեն գործող ծրագիր հիմա, դա էլ դա արդեն վարձու աշխատողներին է վերաբերում, այդ մասով էլ փոփոխություններ ենք իրականացնում։ Այսինքն մենք ուզում ենք, որ նաև այդ մեր քաղաքացիները աշխատանք ունենան, ի դեպ նրանց մեծ մասը աշխատունակ տարիքի մեծ մասը ունի աշխատանք, նրանք հիմնականում աշխատավոր ժողովուրդ են, այսպես ասած ժողովրդական լեզվով ասած, եւ նրանք կարողանում են հավելյալ միջոցներ ներգրավել, ու մենք շատ ենք շփվում իրանց հետ, նաև ինդիվիդուալ, մենք նաև գիտեք, որ հանձնաժողով ունենք այդ հարցով զբաղվող եւ որ ինդիվիդուալ դեպքերը լուծում է, եւ մյուս, այսինքն բազմակոմպոնենտ փորձում ենք լուծումներ տալ։ Էլի ձեր նշած երկարատևի մասով, փոքրաթիվ ընտանիքների մասով, փոքրաթիվների մասով էլ ասեցի, ունենք նոր ծրագիրը, որը գործելու է հուլիսի 1-ից, իսկ մինչև հուլիսի 1-ը նախապատրաստական եւ էլեկտրոնային համակարգերի աշխատանք պետք է իրականացվի, դրա համար արագ չենք սկսում, ու նաև մենք այնուամենայնիվ ուզում ենք, որ մարդիկ ձեռք բերեն տունը եւ ոչ թե պարզապես նախընտրեն երկարատև վարձակալության ծրագիրը։ Եւ ես ասեցի կրկին, նորից եմ ասում, որ միշտ էլ դա դինամիկ գործընթաց է եւ երբ որ մենք տեսնում ենք լավարկման տեղ, դա արել ենք եւ եթե տեսնենք, էլի կանենք։